Ես հանդիպել եմ ուրիշ 4 տարի առաջ, եթե հավատայինք այս 4 տարի անընդհատ տարածվող լուրերին, ապա այսօր ոչ Հայաստան էր գոյություն ունեցած լինելու, ոչ Ղարաբաղ, բայց ինչքան ասեցին, Ղարաբաղը ծախեցին, Ղարաբաղը ավելի մեծացավ։ Անկախության ձեռքբերման պահին մենք ունեինք գրեթե բոլորովին անպաշտպան Լեռնային Ղարաբաղ։ 91 թվականի սեպտեմբերին, երբ Հայաստանն ու Ադրբեջանը անկախացան, Ղարաբաղում կար ընդամենը 400 կալաշնիկով ավտոմատ։ Այսօր արտենացվեց, որ Ղարաբաղի բանակը 20,000 Անկախության ձեռքբերման պահին մենք ունեինք գրեթե քայքայված տնտեսություն, աղետի գոտու ավերակներ, 300,000 փախստական Ադրբեջանից և դրան գումարած Հայաստանի լիակատար շրջափակումը։ Ահա ինչպիսի պայմաններում ծնվեց մեր ազատ անկախ հանրապետությունը։ Մեր առջև կանգնած էին համապատասխանաբար ահա այս պայմաններից հետադրվող խնդիրներ, առաջին պաշտպանել Ղարաբաղը, ապահովել Հայաստանի անվտանգությունը, ստեղծելով սեփական բանակ, ստեղծելով սեփական արտաքին քաղաքականություն, մտնելով անվտանգության և քաղաքական համակարգերի մեջ, կայունացնել տնտեսությունը, ստեղծել նոր դեմոկրատական պետության կառույցները, անցկացնել լուրջ տնտեսական բարեփոխումներ, հետևելով մեր նոր դեմոկրատական իշխանության սկզբունքներին։ Դեմոկրատական հասարակարգ, ազատ շուկայական տնտեսություն, քաղաքացիական հասարակություն, խաղաղասիրական արտաքին քաղաքականություն, բարիդրացիական հարաբերություններ մեր բոլոր հարևանների հետ։ 70 տարի, ինչպես ասացի, մենք սահմանակից ենք ելել Իրանին և Թուրքիային, բայց ուղղակի որևէ հարաբերություն նրանց հետ չենք ունեցել։ Արցախը մենք պաշտպանեցինք։ Այս խնդիրը այս պահի համար լուծված է փայլուն կերպով։ Ավելի լավ վիճակ, ավելի ապահով վիճակ Արցախում երբևէ չի եղել, քան այսօր։ Մենք ապահովեցինք նաև Հայաստանի անվտանգությունը։ Մեր պետության կարևորագույն խնդիրը նկատի ունենալով այն ագրեսիվ աշխարհամասը, որտեղ գտնվում է Հայաստանը։ Անվտանգության հարցը մենք լուծեցինք հետևյալ կերպ։ Հայաստանը առաջին հանրապետությունն էր, որը կամովին միացավ անկախ պետությունների համագործակցությանը։ Երբ Ադրբեջանը, Վրաստանը, Ուկրաինան շտապելով արգրավում էին ռուսական զորքերի գույքը, տեխնիկան, մեզ մեղադրում էին,
քննադատում, հայհոյում, որ մենք նույնը չենք անում, որ մենք իբր հայոց բանակ չենք ստեղծում, աստիճանաբար ստացվեց այնպես, որ այսօր ոչ Ադրբեջանը, ոչ Վրաստանը բանակ չունեն, իսկ Հայաստանը ունի 60,000-անոց բանակ։